Հանդես, Դավիթ, այժմ ուսանող եմ, այժմ ինձ ընկալում եմ որպես մարդ կոնկրետ այս ժամանակահատվածում, ով ունի որոշակի պարտավորվածություն ուսանողական տարածքում, համալսարանի տարածքում, հեղափոխության կողմից հռչակված սկզբունքներն, արժեքները հասցնելու և բարեփոխումներ իրականացնելու, քանի որ հեղափոխություն չի ավարտվել, հեղափոխություն դեռևս շարունակվում է, այն շարունակվում է ոչ միայն մեր մտքերի մեջ, մեր գաղափարների մեջ, այլ այն շարունակվում է համասնանական տարածքում, որտեղ ձևավորված հին արժեքները, հին ուսանողավնաս, ես կասեի, դասախոսներին վնասող այդ երևույթները դեռևս պահպանվում են։ Իմ համար ամենալուրջ ազդակը, որ ես ներգրավեցի ես նախաձեռնության մեջ, ազգային ժողովում հայտարարություն եղավ, որ նշվեց, որ այս ասպերան տղաները, մագիստրոս տղաները, որ գնան բանակ, իրանք դրական փոփոխություններ կանեն, մթնոլորտի վրա կանեն, դա իմ համար աբսուրդ էր ուղղակի, որտեղ բանակում դրական փոփոխություններ պետք է անեն սպաները, ովքեր պարտավորված են դա անելու, ու եթե մենք արձանագրում ենք, որ բանակում մենք ունենք մթնոլորտի խնդիր, այդ մթնոլորտը մենք չպետք է լուծենք 26-25 տարեկան գիտությամբ զբաղվող մարդկանց բանակում հույս ունենալով, որ այդ մարդիկ այնտեղ մտնոտ կունենան։ Դեպի ես ծառայած լինելով վստահ եմ, որ բանակում մթնոլորտի փոփոխություն անելու համար առաջնային է ոչ թե մասնագիտական գիտելը, այլ կարմային հատկանիշները։ Մենք նշում ենք, եթե մեզ հետ համաձայն չեք, մեզ հակառակը ապացուցեք, մենք էլ հասկանանք։ Բայց փորձը ցույց տվեց, որ երեք ամիս այդ մարդիկ վերցին նույն պատճառաբանությունները, ոչ մի նոր փաստակ չբերվեց, ոչ մի հետազոտություն չբերվեց։ Միայն այն էր, որ եթե հանրապետական կուսակցությունը իր առաջնորդներով որոշել, որ այս օրենքը պետք է անցնի, այն պետք է անցնի։ Իսկ սա մեզ մոտ բերեց ոչ թե ետ գնալու այդ ցանկություն, այլ հակառակը, ավելի շատ պայքարը, որտեղ որ դու տեսնում ես, որ քեզ բանավեճը ոչ թե հիմնված է խոսքերի վրա, այլ հիմնված է այն բանի վրա, որ մարդիկ մտածում են իրանք ուժեղ են, դա ավելի շատ է մոտիվացնում։ Որ ճիշտ ասեմ, իմ վրա դեռ շատ մեծ ճնշումներ չի եղել, համասամ են հիմնականում ասում, քեզ պետք է, ինչի ես խառնում, բան։ Դե մենք հատուկ բաժին ունենք ազգային անվտանգության ծառայության, այնտեղ ենք անցել մի երկու անգամ։ Այդ ոստիկանության բերման ենթարկման այդ դեպքերն ա եղել, բայց տենց ինչ-որ մի բան, որ լուրջ կազդեր իմ վրա չի եղել։ Իհարկե ես ես ամնով չեմ նշում, որ այն ինչ-որ եղել է նորմալ է, բայց ու պետք է այդ մեզ համար ուղղակի դա դարել է նորմալ, որ ուսանողը խոսա, կարող իրան կանչեն դեկանատ, ուսանողը կարող փողոց փակի իրան տանեն ոստիկանությունում, այդ ամեն ինչը աննորմալ է ուղղակի, քանի որ մենք այդ մթնոլորտի մեջ ենք եղել ու ակնկ սպասել ենք, որ ինչ-որ sense բանալ լինելու, դա համար նորմալ ենք դրան արձագանքել։ Իրանք գիտեն ու մեն ճնշում, էլի եթե գիտեն, որ այդ ճնշումը իրականացնելը կարող է բերի հանրայնացում, կարող է այդ մարդը հակառակ ավելի տականը, ավելի ուրիշ բան է սկսել, իրանք չեն ճնշում, փորձում են հասկանալ, ինչ լծակներով կարող են ազդել, օրինակ եթե բացականները չի ազդում, մարդը լավ է սովորում, բարդ է ազդել այդ ուսանողը, ուսանողն ովքեր պայքարում պետք է լավ սովորեն, որ իրենց հետ կապված ամեն ինչ լինի կատարյալ, իրանք տեղ չունենան, որ իրենց խփեն, եթե դեմեն դա չաշնում, սկսում են ծնողների հետ խոսել, բա ձեր տղան կյանքի ճիշտ ուղի չեղվել է, մի հատ իր հետ խոսեք, բա այդ այն էլ եթե հանկարծ զանգում են ծնողներն, ասում են մենք ենք իրան տենց դասիրակել, ստեսյուն այդ տարբերակն էլ չի անցնում, մի որ դու տեսնում ես քո դեմ այդպես մեթոդներ են կիրառում, այդ նշանակում է, որ դու ճիշտ ես ասում, եթե դու ճիշտ չասիր, քեզ բանավեճով, խոսքով կփորձեն հասկացնել, որ դու սխալ ես, բայց եթե մարդիկ ուզում են ուշ կիրառելով մտածել, որ դու էլ չես խոսա, դա իհարկե չի ստացվելու։ Ես չեմ դիտարկում այս հեղափոխությունը որպես վերջնական հաղթանք, և սա ամենալուրջ պայքարն էր, ու այս ընթացքում եթե ինչ-որ մի բանից հետ չբայցել չի պայի, մենք պետք է շարունակենք լինել զգոն, այս հեղափոխությունը որ տեղի ունեցել, այն պետք է պահպանել ու ամրապնդել, ու չի նշանակում, որ քաղաքական ուժի շահերն է պետք ամրապնդել կամ պահպանել, այլ այն արժեքներն ու սկզբունքները, որ հարչակվել է, այդ մենք չպետք է մեր զգոնությունը կորցնենք, ու ամեն մեկս պետք է ինչ-որ մի բան անենք, որ այդ ամեն ինչը ամրապնդվի։ Դրա այդ մեկտեղ շատ կարևորում եմ, որ մենք չհամարենք, թե ամեն ինչ վերջացել է, այլ քաղաքացիական հասարակություն մեզ պետք չի, հենա հաղթեցինք, հեսա սաղին բռնելու են, սա հարցը լուծվելու է, չէ, այդպես չի, ամեն իշխանություն կարիք ունի քաղաքացիական հասարակության, ընդդիմության,
Այսինքն այդ պայքարը հավերժ է, ու այդ պայքարը պետք է շարունակել։